դեմ եմ նախաձեռնության ամառային պասիվությունը թերևս պայմանավորված էր մի քանի հանգամանքներով, ինչպիսիք են մարդկանց արձակուրդ գնալը, նաև դեմ շոգ եղանակները, նաև մարդկանց հոգնածությունը, պայքարող մարդկանց հոգնածությունը, այսինքն մարդիկ գրեթե մի տարի անընդմեջ պայքարել են, փողոց են դուրս եկել, չարչարվել են եւ այլն, մի տեսակ իրենց էներգիան սպառվել էր եւ վերականգնելու կարիք ունեին։ Մյուս կարևոր հանգամանքը պասիվության դա նաեւ, որ մարդիկ արդեն հնարավորություն ստացան, որպեսզի իրենց գումարներ չպահվեն եւ մտածեցին, որ վերջ պայքարն ավարտված է, սակայն այս նոր օրենքը, որը վերվել է, նույնպես ունի իր թերությունները եւ սպառնում է մարդկանց 2017 թվականի հունիսի 1-ից, իսկ մարդկանց որոշ հատվածին արդեն իսկ ազդեցություն ունի, մասնավորապես պետական հատվածին, մասնավորապես նոր աշխատաշուկա մտնող կադրերին։ Օրինակ, մի հատ շատ կարևոր կետ կա, եթե մարդը հուլիսի 1-ին չի աշխատել, ինքը ևս ընդունում է կուտակայինի տակ, այսինքն դա ինչ է նշանակում, եթե դու աշխատել ես, ենթադրենք, մինչև մայիսի 30 և հուլիսի 1-ին այդ մի օրը չես աշխատել, դու արդեն ավտոմատ կուտակային տակ ես, այսինքն նմանատիպ խորամանկ մեթոդներով կառուցված օրենք է, որը ևս չի համապատասխանում այն պահանջներին, սահմանադրական դատարանի վճռի բնույթին, հա, սահմանադրական դատարանի վճիռը իր բնույթով ցույց է տալիս, որ պետք է հարկվի մարդու սեփականության իրավունքը տիրապետելու, տնօրինելու, օգտագործելու իրավունքը, սակայն այս օրենքը ևս այդ իրավունքները սահմանափակում է, այսինքն մարդը առանց կամարտահայտման ստիպված է վճարումներ կատարել, մի մասը հիմա, մի մասը 2017 թվականի հունիսի 1-ից։ Հաջորդ կարևոր հանգամանքը, որ կուզեի շեշտադրել, դա դիմումների ձևներ, որը մշակվել է կառավարության կողմից, այսպես ասած, հաշվետվություններ ներկայացնելու վերջի պահին, այսինքն օգոստոսի 19-ին, թե ավելի ուշ է կազմվել եւ հրապարակվել դիմումի ձևը, որի միջոցով աշխատողները հնարավորություն ունեն ազատվելու կուտակային վճարներից, եւ շատերը իմ կարծիքով նույնիսկ չեն ծանոթացել, չեն տեղեկացվել, եւ նրանց համար հուլիս ամսվա համար պահումներ հնարավոր է եւ կատարվեն։ Սակայն ուզում եմ նաեւ շեշտադրեմ, որ այդ օգոստոսի 20 ժամկետը ոչ թե ժամկետ է դիմում գրելու, այլ որպեսի դիմումի ազդեցությունը տարածվի հուլիս ամսվա վրա, այսինքն մինչև դեկտեմբերի 25-ը կարող եք դիմում գրել, սակայն մինչև դիմում գրելու պահը պահումներ կկատարվեն եւ չեն վերադարձվի, սակայն հրաժարվելու հնարավորությունը մինչև դեկտեմբերի 25-ը։ Այժմ